Ուշադրություն, Պուտինն ու Փաշինյանը հեռախոսազրույց են ունեցել, հայտնի են մանրամասներ։ Երեկ կառավարության նիստին Փաշինյանը հայտարարել էր, որ Ադրբեջանը Հայաստանի ու Ղարաբաղի դեմ ռազմական հարձակումը լեգիտիմացնող քաղաքականություն է վարում։ Հեռախոսազրույցի ընթացքում վարչապետ Փաշինյանը Ռուսաստանի Դաշնության նախագահին է ներկայացրել Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտի ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժումից հետո ստեղծված իրավիճակը և ցավով արձանագրել, որ իրադրությունը ոչ միայն չի կարգավորվել, այլև որոշ տվյալների համաձայն Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում հնարավոր են ադրբեջանական ստորաբաժանումների նոր սադրանքներ։ Վարչապետ Փաշինյանը մանրամասներ է ներկայացրել Լեռնային Ղարաբաղի գյուղերի բնակիչներին բարձրախոսներով արվող հայտարարություններով ահաբեկելու հոգեբանական ճնշումներ գործադրելու Ադրբեջանի գործելակերպի վերաբերյալ։ Նիկոլ Փաշինյանը կրկին ընդգծել է, որ խաղաղապահների ներկայությամբ ադրբեջանական ստորաբաժանումների այս գործողությունները և ներխուժումը Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի հարցեր է առաջացնում և Ռուսաստանի Դաշնության նախագահ շնորհակալություն է հայտնել այդ իրավիճակի հետաքննություն անցկացնելու հարցին դրական վերաբերմունք ցուցաբերելու համար։ Վարչապետը Ռուսաստանի Դաշնության նախագահին է ներկայացրել հայկական կողմի ակնկալիքները, որ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբը միջոցներ կձեռնարկի ադրբեջանական ներխուժած ստորաբաժանումները Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտուց դուրս բերելու համար։ Երկու երկրների ղեկավարները պայմանավորվել են միջոցներ ձեռնարկել ստեղծված իրադրությունը շուտափույթ կարգավորելու համար։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Կրեմլի մամուլի ծառայությունից հայտնել էին, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ քննարկել է իրավիճակը Ղարաբաղում։ Քննարկվել են Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակի զարգացումը տարածաշրջանում անվտանգության եւ կայունության ապահովման համար գործնական խնդիրների լուծման վրա շեշտադրմամբ, ասված էր հաղորդագրության մեջ։